Հայը, Վիլյամ Սարոյան, ծննդավայրը, Ֆրեսնո, կոչումը, գրող, պատգամը, փնտրիր բարին ամենուրեք, և թող լինի ազատ և աներգյուղ, արթնացրու առաքինությունը, ում սրտում էր, որ նա գաղտնի ու տրտում թաքնվելիս լինի աշխարհի սարսափներից ու ամոթից, և քանի ապրում ես, ոչ մի բան չավելացնես աշխարհի աղետներին ու տխրությանը, այլ ժպտակեցության, անծայր խնդության ու գաղտնիքի հանդեպ, ուր որ կերթաս, օրա Հայաստան։ Վիտպիսցի Արմենակ և Թագուհի Սարոյանների 4-րդ զավակը, Վիլյամը, ծնվել է 1908 թվականին Կալիֆոռնիայի նահանգի Ֆրեսնո քաղաքում։ Կարևոր չէր, որ նրանք հայրենի հողից հեռու էին ապրում, Հայաստանը նրանց մեջ էր։ Նրանք Վիտպիսում էին իրենց ազգային ու ընտանեկան ավանդույթներով, միստուկացով, հիշողություններով։ Երգում էին Վիտպիսի հին երգերը, պատմում Վիտպիսի պատմությունները։ Սարոյանի հիշողություններում իր մանկության ու պատանեկության Ֆրեսնոն մեզ է ներկայանում որպես կիսով չափ հայկական քաղաք։ Բիտլիսի, Վանի, Մշո, Խարբերթի խոսքն ու զրույցներ ամենուր, փողոցներում, բակերում, սրճարաններում։ Ջարդեն փախած հայեր ըստիկ ուրախություններու վրա անանք կխնդային, որ ամբողջ փողոց, ամբողջ թաղ կբռներ։ Տղացիները կզարմանային, կնեղվեին, «Է, մեզի ինչ»։ Մենք կխնդայինք, կպորայինք, հայ իր բոլոր դժբախտություններու մեջ կատակ կսիրե, կոմիկը կսիրե, որովհետև լավատես է։ Սարյանը սովորական հայի ճակատագիր է, արևմտահայի ճակատագիր է։ Բիտլիսից ծնողները Համիդյան ջարդեց, հետո փախան, գնացին Ամերիկա, Ֆրեսնո, Ֆրեսնոյում հիմնավորվեցին, այնուհետև Սարյանի կյանքը Ֆրեսնոյում իսկական ամերիկացի պատանու, ամերիկացի երիտասարդի կյանք է։ Վիլյամը դեռ 3 տարեկան էլ չկար, երբ մահացավ հայրը, որ մահը և որբանոցում գտնվելու հանգամանքը իր արտացոլումն է գտել նրա ստեղծագործություններում։ Սարոյանի հայրը առաջինը Բիտլիսից գնացել է նրա հայրը, Արմենակը, որը եղել է շատ կրթված մարդ, Շեքսպիրը կարդացել, համաշխարհային գրականության գործերում գրել է շատ այդ մասին։ Նա ստիպված խառն է եղել ազատագրական պայքարի գործերին այդ տարիների, երբ և սկսվել են հետապնդումներ, նա ստիպված գնացել է Արմենակը, նրա հայրը։ Գրքի մարդ է եղել, մի քանի տարի անց, երբ որ վերջապես կարողացել է այնտեղ մի քիչ ինչ-որ ապրուստի հնարավորություններ գտնել, եկել է ընտանիքը արդեն, կինը, 3 երեխա, Սարոյան չի եղել այն ժամանակ։ Իմ հայր հանաստեղծ էր, ես անոր չեմ հիշեր, 4 տարում անչ էի, երբ մեռավ, երբ մեծա ու պատկերին նայեցա, հանաստեղծ էր։ Մայրս կպատմեր, օրմը տուն ոչ ալյուր կար, ոչ վրինց, ոչ յուղ, 65 սենտ դրամ կար, հայրս կարնա այդ դրամ գերթա, որ քիչ մը վրինց, քիչ մը յուղ մերե, գերթա իրիգուն գլա գուգատուն, ոչ ալյուր է պերեր, ոչ վրինց, ոչ յուղ, ինչ էր իր դրամ գհարցնեմ այրս, մարդ մը տեսա գսե, ծերկ պարզեցեր ինձի դվի անոր, է 6 սենտայիր, 10 սենտայիր, 16 սենտայիր, ինչու բոլոր դվիր, ինչ գիտնամ, բոլոր դվի, հոգ մի ընե գսեմ այրս, տանը իքիչ, ալյուր, քիչ մը պրինց, քիչ մը յուղ կգտնեմ։ Մի պստիկ պատմություն և 2 ամբողջական կերպար, հայրը բանաստեղծ, շրայլ, ձեռնբաց, մայրը արհավիրքների դժվարությունների միջով անցած, սովորել էր խնայել, բավարարվել քչով։ Սարոյանի և իբրև մարդու և իբրև գրողի համար հսկայական նշանակություն ա ունեցել նրա հոր վաղաժամ մահը։ Սարոյանը եղել է 2 տարեկանից մի 3 տարեկան չկար, երբ հայրը մահ, Սարոյանը ծնվել է արդեն Ամերիկայում, 4-րդը, եղել են 2 քույր և Հենրին եղբայրը, որոնք ծնվել են Բիտլիսում, միայն 8 թվին Վիլին ծնվել է ուրեմ արդեն Ֆրեսնո, Ֆրեսնո, Կալիֆոռնիա, ինչպես ինքը սիրում էր ասել։ Թեև Սարոյանի մանկությունն ու պատանեկությունը անցան այնպիսի միջավայրում, ուր նա ամեն օր սովորելու բան ուներ, բայց և այնպես գրողի հիշողության մեջ անջնջելի էին դժնդակ օրերի տպավորությունները։ Սարոյանի հոգում առանձնապես մեծ հետք է թողել տատը, լուսնթակ Ղարողլանյանը, իմ մեծ մայր, պատմում է Սարոյանը, Ամերիկայի մեջ ալ Բիտլիս կապրեր, ան առանձին աստված ուներ, կրոնչեր գիտեր,
անոր աստված ուրիշ էր, ան ամենեն շատ մարդու խելքին ու գութին կհավատար, ու չեր վհատիր, ու չեր հուսահատիր։ Սակայն վհատվելու և հուսահատվելու առիթները շատ էին, շատ վաղ էր մահացել Սարոյանի հայրը, որբ թողնելով իր 4 զավակներին։ Անապահով ու ծանր էր տարագիր ընտանիքի վիճակը, բայց ամենահուսահատական պահերին անգամ տատը երկրից վերած որևէ իմաստուն զրույց, Սարոյանի խոսքերով ասած, ըստիկ պատմություն էր վերհիշում ու ավելացնում. «Հոգմի ենեք, բան մկլա»։ Երբ Սարոյանի դպրոցի ուսուցիչներից մեկը արտասովոր ինչ-որ բան նկատելով նրա մեջ խորուր տվեց ուսանել քոլեջում, Սարոյանը սկսեց մտածել այդ մասին. «Ինչի՞ս է պետք քոլեջում սովորելը, որպեսզի շարունակեմ տքնել ամեն տեսակի հիմարությունների վրա և հանդուրժեմ հարուստ հայրիկների օսլայած վերնաշապիկներ, պլպլան կոշիկներ հակած բալիկների վիրավորական շարժուձևը, հենց նրանք էլ թող նստեն քոլեջներում, նրանց դա պետք կգա, իսկ ինձ ոչ»։ 14 տարեկանում Վիլյամ Սարոյան անուն ազգանունով հայ տղան կատարեց գրողի իր առաջին փորձերը։ Նա չէր հորինում, այլ գրում էր այն, ինչ տեսնում էր։ Նա սիրում էր գրել և ճիք էր գործադրում ամեն գնով հասնել իր նպատակին։ Մի կողմից շատ լավ հայ է, շատ լավ գիտի մեր պատմությունը, գիտի ցեղասպանությունը, որտեվ ի վերջո իր ընտանիքի ճակատագիրն է դա, բայց մյուս կողմից պահպանել է իր հայացքի լայնությունը, որևէ ազգի նկատմամբ չարություն չկա, այդ թվում և Թուրքիայի նկատմամբ կա, անսահման բարություն, մարդկայնություն, մարդասիրություն, թեև իհարկե այդ մարդասիրությունը չպետք է վերածել ինչ-որ շատ հեղեղուկ մի բանի, եթե պետք էր նա կարող էր և խոսքի մեջ կամ կրվածների մեջ, որ պետք էր հարվածել, ասել ինչ-որ պետք է։ Բայց հիմքը, ահա այս լայն հայացքն է, մարդասիրությունն է, և հարգանքը սերը առհասարակ մարդու հանդեպ, աշխարհի բոլոր ժողովուրդների հանդեպ։ Նա խոսել է միշտ անհատ մարդուց, անհատ մարդու, առանձին մարդու, ով էլ դա լինի, նրա եսից, նրա ճակատագրից, նրա հոգեկան աշխարից, և միաժամանակ խոսել է առանձին մարդուն դիմելով, նրա հետ զրուցելով, նրանով հետաքրքրվելով, նրա լեզվով խոսելով, նա միաժամանակ խոսել է և մարդկության հետ, համայն մարդկության հետ։ Երկար ժամանակ մտածում է, թե գրողն աստված է։ Երբ վերջապես հասա գիտը Մոպասանին, հասկացա, որ գրողը մարդ է։ Նրա գրածն ինձ շատ դուր եկա։ Եվ նույնիսկ այնպիսի զգացում առաջացավ, որ ես էլ մի գուցե կարողանամ գրել ճիշտ այնպես, ինչպես նա է կարողացել։ Գրող դառնալու ցանկությունը Վիլյամի մոտ շատ մեծ էր, սակայն նյութական անբարեկեցիկ վիճակում գտնվող Սարոյանների ընտանիքի համար անչափ կարևոր էր տղայի վաստակած թեկուս չնչին գումարը։ Եղավ ժամանակ, երբ բազմանդամ ընտանիքին կերակրողը միայն փոքրիկ տղան էր, ով լրագրել էր վաճառում, իսկ գրքերն ու խաղերը այլևս հեռու էին նրանից։ Ես մորս շատ բանով եմ պարտական, չգարծեք, թե միշտ ինձի կսիրեր, ոչ, խիստ կիներ և ինձի գծեցեր։ Գհիշեմ անգամ ընկերուս հետ գխաղայի քործը թողած, եկավ, կանչեց, ինչ քործ ես, օղուլ, քնա, թերթեր ձախե, թուն անոնց մի նայեր, օղուլ, անոնք ունևոր են, մենք չունևոր, քործիդ քնա։ Ես մորս պատասխանեցի, որ այսօր չպիտի աշխատեմ, բռնետ ծեցեց, ու շունց քյուֆուրով խաղս թողի ու գնացի, մեծացա դեր գծեց էր, անգամ ըսի ալմեծ եմ ինձի ծեցել հարմար չէ, քլուխը շոյելով ասավ, որքան գուզես մեծցիր, իմ Վիլյամն ես, պիտի ծեցեմ։ Վիլյամ Սարոյանը մեր ժողովրդի գիտակցության մեջ հոգևոր կյանքում շատ կարևոր տեղ է գրավում, 20-րդ դարի մանավանդ 2-րդ կեսից հայկական ինքնություն ասածը, իմ այդ բառը, այդ արտահայտությունը շատ են սիրում, պատկասնել առանց Սարոյանի անվան, Սարոյանի ժառանգության հնարավոր չէ։ 1926 թվականին Վիլյամ Սարոյանը 18 տարեկան էր, մինչ այդ նա հասրել էր աշխատել հոստատար ու սևագործ բանվոր, թողնելով հարազատ Ֆրեզնոն նա մեկնում է Սան Ֆրանցիսկո։ Նորը ճանաչելու, բացահայտելու ձգտումը նրան մի աշխատանքից մյուսն էր տանում, և նա դառնում է հեռագրատան ծառայող, սպորտային ապրանքների խանութի վաճառող, պահեստի բանվոր։ Այս ամենի հետ մեկտեղ նա ժամանակ էր գտնում ընթերցելու, ծանոթանում էր տարբեր գրողների ստեղծագործություններին։ Հորս լուսանկարներում ես գրող տեսա,
Որոշ ժամանակ անց ես տեսա գիդը Մոպասանի, Չարլզ Դիքենսի եւ Անտոն Չեխովի լուսանկարները եւ ամեն անգամ ուշադրությամբ նայելով նրանց դեմքերին ես զարմանում էի, թե որքան նման են նրանք հորս եւ բոլորը միասին դարձան հայրերս։ 1928 թվականին Վիլյամ Սարոյանը տեղափոխվում է Նյու Յորք, որտեղ 5 ամիս ապրելուց հետո կրկին վերադառնում է Սան Ֆրանցիսկո։ Մի քանի տարի գրական հանդեսները հրաժարվում էին տպագրել նրա պատմվածքները։ Միայն 1933 թվականին Սիրակ Գորյան կեղծանմամբ մի քանի պատմվածք է տպագրում հայրենիք հայկական լրագրում։ Իսկ մեծ ասպարեզ է բացվում նրա առջև, երբ 1934 թվականին տպագրվում է նրա ճոճաձողով սավառնող Խիզախ պատանին պատմվածքը։ Երբ նա իբրև մի հրաշք պատանի եկավ, մուտ գործեց 30-ական թվականներին ամերիկյան գրականությունը, իսկ ամերիկյան գրականությունը դա մի լայնարձակ տաղանդներով տարբեր վարակիչ, բորբոք, ուշուշկու ձայներով հարուստ մի գրականություն էր, եւ երիտասարդ Սարոյանը հենց առաջին իր գրքով գրավեց ընթերցողին եւ քննադատությունը։ Սարոյանի բացառիկությունն այն է, որ նա հարազատ մնաց իր միջավայրին ու իր որդեգրած լեզվին։ Նա դարձավ նաեւ իր հարազատ ժողովրդի ազգային գրողներից մեկը, եւ դա ամենից առաջ հենց ինքը Սարոյանն է հասկացել եւ ձևակերպել շատ սեղմ ու դիպուկ, նշելով, որ թեև գրում է անգլերեն եւ ծնունդով ամերիկացի է, բայց իրեն համարում է հայ գրող։ Իսկ ինչ պատճառաբանությամբ, ինչ հիմնավորումով է նա իր գրական գործունեության հենց սկզբում արել շատերի համար անհասկանալի ու վիճելի հայտարարությունը։ Սակայն Սարոյանը հենց ինքն է տալիս այդ հարցի հիմնավոր պատասխանը։ Լեզուն, որով գրում եմ, անգլերենն է, միջավայրը, որ նկարագրում եմ, ամերիկյան է, բայց ոգին, որ ինձ մղում է գրելու, հայկական է։ Ուրեմն ես հայ գրող եմ և պատկանում եմ հայ գրողների ընտանիքին։ Հայերենը հայու խորհուրդն է։ Ես հայ եմ և դուք գիտեք, թե ինչ դժվարին և միանգամայն ինչ հրաշալի է այդ։ Հայ ժողովրդի ազնվությունը, քաջությունը, ուշիմությունը, հեգնանքն ու սրամտությունը, ժառանգությունն են բոլոր ճշմարիտ հայերի։ Ես չեմ կարող իմ ինքնության մասին մտածել հայությունից դուրս։ Սա ինձ համար այնքան հիմնական է, որքան առաջին կայծը կյանքի։ Դուք ինձիպես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կռնահասկնալ։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ քեղեցիկ ու անուշ տեղեր և պիտի հասկնան, որ ավելի քեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիքը։ 1935 թվականին Վիլյամ Սարոյանը երկարատև ճամփորդության է մեկնում դեպի Եվրոպա, Ռուսաստան, Հայաստան։ Գրողը իր արտաքինի մեջ առանձին իմաստ էր տալիս բեղերին։ Նա առաջին անգամ դեմքի անփոփոխ մաս հանդիսացող բեղերն ացիլել է այն ժամանակ, երբ հարսնացու էր որոնում։ Իսկ մի օր խոստովանել է, որ սարսափելի տեսք ունի առանց բեղերի, և ավելացրել, թե դա չի նշանակում, որ տեսքը սարսափելի չէ բեղերով։ Որոշել եմ չացիլել բեղերս։ Վերջերս նկատեցի, որ քիչ մը հեռու է գնում։ Մկրատեցի, մազերս էլ կտրեցի։ Սրանք զիջումներ են, որ մարդ կատարում է հայոց փառքերի համար։ Հայերն ասում են՝ տարօրինակ լակ, բայց այսչափ տարօրինակ պետք չէ լակ։ Սարոյանն անիմաստ էր համարում քննադատությունը և գտնում, որ դա իրեն երբեք չի օգնել, անգամ եթե այն գովեստ էր։ Իսկ մի անգամ քննադատին պատասխանելով ասել է. «Կարծում եք, որ ես իմ մասին եմ գրում։ Ես գրում եմ ձեր բոլորի մասին։ Իմ ընթերցողների մեծ մասը կարդում են իմ գրածները, երբ ուզում են հավատալ իրենց ներքին ճշմարտությանը»։ Սարյանն անշուշտ ամերիկյան գրող է։ Սարյանը նույնիսկ օտարագիր հայ գրող չէ, որովհետև Սարյանի ստեղծագործությունը ձևավորվել է անգլիական գրականության հողի վրա։ Սնունդ, իբրև գրական սնունդը ստացել է այնտեղից։ Բայց իբրև հայ մարդ շատ կապված եղել հայկական իրականության հետ, իր հայկական արմատները շատ է կապված եղել։ Հայաստանում Վիլյամ Սարոյանը հանդիպեց Գուրգեն Մահարուն, և նրանք շատ երկար խոսեցին իրենց կորցրած հայրենիքի մասին։ Սարոյանը նախանձով էր նայում այն հանգամանքին, որ Մահարին ծնված լինելով Վանում ծանոթ էր հայրենի բնորանին, իսկ ինքը, Սարոյանը, Բիթլիսին ծանոթ էր մոր պատմածով։
Ավելի ուշ Երևանյան իր հանդիպումների մասին տաղանդաշատ գրողը պետք է ասեր. Երևանում հանդիպել եմ շատ հայերի, եւ երիտասարդ եւ տարեց, եւ ինձ միշտ թվացել է, որ նրանք իմ ընտանիքի անդամներն են։ Մոսկվայում Վիլյամ Սարոյանը հանդիպեց Եղիշե Չարենցին, իսկ հանդիպումից հետո նրա հիշողության մեջ հավերժ մնաց Չարենցի խոսքերը. «Դու անգլերեն ես գրում, բայց այնուամենայնիվ դու հայ գրող ես»։ Նրա առաջի ժողովածուն ոչ թե հեշտ, այլ հիացմունքով ընդունվեց քննադատության։ Մի անգամից դա մի շատ հազվադեպ էր, որ հենց առաջին գրքով այդպիսի ճանաչում և այդպիսի ընդունելություն է ստանում գրողը։ Եվ հետո ամբողջ 30-ականների ընթացքում, ինչ իսկ 30-ականների ընթացքում լույս տեսան 8 պատմվածքների ժողովածու, համարյա ամեն տարի մի նոր ժողովածու էր տալիս, և մամուլում ամեն տեսակի տասնյակ արձագանքներ էին լինում։ Վերադառնալով Նյու Յորք 1936 թվականին Սարոյանը հրատարակում է պատմվածքների երկրորդ գիրքը՝ «Ներշնչում և արտաշնչում», որը նվիրում էր անգլերեն լեզվին, ամերիկյան հողին և հայկական ոգուն։ Նա չի խուսափում իրականության մռայլ կողմերը ներկայացնելուց, տեսնում է չարությունն ու ժլատությունը, ատելությունն ու երկյուղը, արատավորությունն ու անկումը։ Հետագայում գրողը Գարիկ Պասմաճյանին տված հարցազրույցում այն հարցին, որ Սարոյանի գրականությունը լի է սիրով, պատասխանել է. Մի խափվեք, այնքան էլ սիրով լեցուն չէ, որքան մարդիկ պատկերացնում են։ Մի մոռացեք, որ իմ քրականության մեծ մասը դեռ անտիպ է։ Գաղափար ունեք իմ այն պատմվածքների մասին, որ խմբագիրները ստացել են և հետ են ուղարկել։ Ես ավելի ճշմարիտ զայրույթ և բողոք ունեմ մարդու և իր խոցելիության, ապականելիության, կաշառելիության դեմ, քան որևէ այլ գրող։ Սարյանը ծնունդով հայ, դառնում է ամերիկացի գրող, բայց ամերիկացի գրող դառնալով գալիս է դեպի հայ մշակույթը, այսպիսի հետաքրքիր ճանապարհ է անցնում, որտև այն ինչ որ հետո նա գրեց հայկական թեմաներով այնքան հայկական են, որ իսկապես չեն կարող նրան այդպես կտրել հայկական մշակույթից։ Սա շատ հետաքրքիր գրականագիտական խնդիր է, մշակութաբանական խնդիր է, ահա մեկ մարդու մեջ ինչպես են զուգորդվում երկու տարբեր, իրայց այդքան տարբեր մշակույթներ, ինչպիսին ամերիկյան և հայկական մշակույթն է, որ հայկականը կա, այստեղ կասկածնել չի կարող, հայկական ազդեցություն, նույնիսկ այն գործերի մեջ, որոնք գրված են զուտ ամերիկյան թեմաներով, ասենք Վեսլի Ջեքսոնի արկածները, էլի հայկական տածողություն, հայկական հոգեբանություն, ինչ ասեմ, գուցե ասեմ, հայկական ջերմությունը, ոչ ամերիկյան ռացիոնալիզմը, գործնականություն, այլ հայկական ջերմությունը, հայկական մոտեցումները կյանքին և մարդուն շատ հստակ երևում են, էլ չեմ խոսում այն գործերի մասին, որոնք զուտ հայկական թեմաներով են գրված։ 40 թվականին նա ունեցավ ուղղակի սենսացիոն ընդունելություն, 40 թվականին նա արժանացավ ամերիկյան գրական ամենաբարձր մրցանակների, Պուլիցերի մրցանակին և Նյու Յորքսկի կրիտիկը, Նյու Յորքյան քննադատների մրցանակին, որը Պուլիցերին ավելի հայտնի մրցանակ է, բայց Նյու Յորքյան կրիտիկների մրցանակը իբրև գրական մրցանակ, մի բան էլ ավելի հեղինակավոր է։ Սարոյանի պատմվածքների առաջին ժողովածուն իսկական հայտնություն եղավ ամերիկյան գրականության համար։ Երիտասարդ հեղինակի անունը իսկույն տարածվեց, նրա պատմվածքներն ու պիեսները լայն ճանաչում գտան։ Ամերիկյան գրաքննադատությունը նրան դրեց ժամանակի խոշոր գրողների կողքին։ Իմաստուն, թախծալի ու հեգնական հայ պոեզիայի թանձր բուրմունքով հագեցած սարոյանական ստեղծագործությունը ինչ էր ասում ամերիկացիներին ու աշխարին։ Այդ հարցի ամենակարճ պատասխանը տալիս է հենց ինքը՝ Վիլյամ Սարոյանը։ «Փտրիր բարին ամենուրեք և թող լինի ազատ և աներկյուղ, արթնացրու առաքինությունը, ում սրտում էլ որ նա գաղտնի ու տրտում թաքնվելիս լինի աշխարհի սարսափներից ու ամոթից. Եվ քանի ապրում ես, ոչ մի բան չավելացնես աշխարհի աղետներին ու տխրությանը, այլ ժպտա կեցության, անծայր խնդության ու գաղտնիքի հանդեպ»։ Thank you.
Mm-hmm.